արձանագրվել են դեպքերը, որ երեխային ծնողը ծնվում է մանկատուն, ընտրողնում, ժամանակավոր ինչ-որ գրում է, որ ես հրաժարվում եմ խնամքից, և այդ երեխայի նկատմամբ սկսում է ծխմը երեխա ճանաչելու գործընթացը։ Սա ըստ էության անօրինական է, որովհետև նույն 1812-ին այդտեղից սկսվում է այդ գործընթացը, և նույնիսկ ամեն քննարկել ենք նախարարության ներկայացուների հետ, ափսոս Տիկին Հարությունյանը գնաց, իրենք են արմարվում, որ սա խնդիր կարող լինել, որովհետև ինչ անել երեխային այդ դեպքում, հակառակ երեխան կայտրի փողոցում, հետեւաբար մանկատունը պարզ է պետք ավերցնի, ես սկսի գործում։ Այլ ընտրանքները քննարկում են, բայց որպես կանոն երեխան տեղավորվում է հասկանալի։ Ինչև այլ ընտրանք քննարկել ինչ է կարող։ Մանկատան տնորինը ոչ կարելի չունի մանկատան տնորինը։ Եկեք այսպես անենք։ Մանկատան տնորինը հայտնում է իհարկե համապատասխան խնամակալության հոգաբարձության մարմին դրա վերաբերյալ, որ երեխայի նկատմամբ սկսում է գործընթացը առանց այդ հաստի երեխան այդպես ժամանակավոր թողնվում է ինչ-որ մի մարմնի խնամքի, և որպիսի երեխայի այստեղ գալիսապետության պարտականությունը պաշտպանելու երեխայի շահը, հարկարակ դեպքում երեխան իսկապես կհայտնվի փողոցում շատ դեպքերում։ Մենք ունեցել ենք, արձանագրել ենք նման դեպքեր, որ հենց երեխան դիմումով ծնողի հայտնվել է մանկատանը, իր նկատմամբ սկսվել է գործընթաց, որից հետո ինչ-ինչ հանգամանքներ հետո վերանալուց ծնողը եկել վերցրել է։ Այստեղ հենց այդ, որ չկա հրաժարում, այստեղ այդ ռոմանի ասած նոտարի ուրիշ չունեք ախր, սկսենք նրանից, որ չունեք այդ մեխանիզմը, երբ որ բացահայտում եք, որ ծնողի կողմից օրինական խնամքի և դասակցությունից հրաժարվելու հատված կա, որևէ այլ բան, քան մտցնեք հաստատություն, հետո որոշեք խնամատարությունը կամ խնամակալությունը, չեք անում, չեք կարող անել, կոռուպցիոն ռիսկը նրանում չի, որ դուք անում եք, կոռուպցիոն ռիսկը այդ կոռուպցիոն դրսևորում կա, հա, ես նորից եմ բերկնում, ես չեմ դիտարկում, թե մանկատան տնօրինը ինչքան փող է որս վերցնում, որ խնամակալության հանձնաժողովը տիկնոջ դասի գնա Թուրքիա աշխատի, երբ ուստեղ պայինք, որտեղ մանկատունը փողաստանում բուսականակով, խոսքը դրա մասին չէ, թե որ մանկատան տնօրինը և ինչքան է անում գումար, խոսքը հետևյալի մասին է, երբ որ մեր իրավական ակտերով սահմանվում է, որ հենց դուք ԱԾԽՄ-ը ճանաչեցիք, ճանաչման նախնական հիմքը նա է, որ մայրիկը գալիս ասում է ժողովուրդ չեմ կարողանում պայմանները չեմ ուզում, չեմ կարողանում, ունենք երկու հատված, ա, դուք իրանով պետք է մտնեք քան հայցով այս մարդից ողանալ իրավունքները զրկելու կամ սահմանափակելու հայցով, որը չեք անում, որևէ խնամակալության մարմին չի անում, որևէ Աբովյանը ևս այդ մեկ ավարտել երկրորդ, քանի դեռ, իդեպ ես վստահ չեմ, որ սա լավագույն լուծումը դեպի։